Նախորդ շաբաթ մենք ունեցանք նաև ուրախալի իրադարձություն, քաղաքբանտարկյալ Մամիկոն Ասլանյանը, Վանաձորի ընտրված քաղաքապետը, հայտնվեց ազատության մեջ գրավով 2.5 տարի բանտում անցկացնելուց հետո։ Դե ինքը աններելի հանցանք էր գործել, ինքը ԿՊ-ին հաղթել էր, իսկ Փաշինյանը տենց հանցանքներ չի ներում։ Եվ ինչքան էլ մենք ուրախանում ենք այդ իրադարձությանը, կարծում եմ, որ մենք պարտավոր ենք հիշել, որ Արմեն Աշոտյանը, Նարեկ Մալյանը, մեր մյուս ընկերները դեռևս շարունակում են մնալ անազատության մեջ։ Աշոտյանը տարի մի ամսից ավել, Մալյանը շուտով կրարանա մի տարին, ու այդ մարդիկ անազատության մեջ են մի պատճառով, որտեղ ճշմարտությունն են ասում, ու որովհետև իրանց լսում են, երբ որ իրանք այդ ճշմարտությունը ասում։ Բայց դա որոշ միջազգային կառույցներին չի հետարկվում, ու թե պետ բազմաթիվ միջազգային կառույցներ փաստել են, որ Հայաստանում կան քաղաքբանտարկյալներ, չգիտես ինչի, դա տարբեր տեսակի զեկույցներում չի հայտնվում։ Այս թեմայի մասին խոսելից ես պիտի անդրադառնամ Փաշինյանի գործիքներին, մարդկանց, որոնք կամովին համաձայնվել են, ինչպես Բագրատ Սրբազանն է ասում, ների հրամանները կատարել։ Ոչ մեկ թող ինձ պետականամետության մասին հեգյատներ չպատմի։ Ու ես չեմ էլ փորձելու հիմա իրանց հայրենասիրությանը կոչանել կամ եւալ, չէ։ Ես իրանց ընդամենը կխնդրեմ նայել Տոնոյան Դավիթին, նայել Աննա Դանիբեկյանին, նայել նախարարներին որոշ, նայել գշպետերին որոշ, որոնց Փաշինյանը օգտագործել է որպես գործիք ու ազատվել իրենցից։ Փաշինյանը թիմ չունի, Փաշինյանը արժեք չունի, Փաշինյանին հետարկվում ամենակիրահատվորը։ Այնպես որ են մարդիկ, ովքեր ուզում են ծառայել ներին, լավն է, իրենք հաջորդն են։ Այստեղ կանգնած ու փողոցում շատ հաճախ ինձ մոտենում են նույն հարցով. Երբ ենք սրան ճամփում։ Գիտեք, քանի դեռ այդ հարցը էքով է հնչում, մեր գործը դժվար է, որովհետև այդ Փաշինյանն է, որ իր իշխանություն կոչվածը հիմնված է ոստիկանության վրա, հիմնված է իր այդ երեսփոխանների խմբակի վրա եւ այլն։ Այս հարթակի ուժը մենք ենք։ Այս հարթակը ուժեղ այնքան, ինչքան որ ուժեղ ենք մենք բոլորս։ Դեռևս մայիսից ապրիլից բոլորը փորձում են հասկանալ, ովքեր են այս շարժման աշխարհակաղակական տերերը։ Այս շարժումը ունի մի տեր, հայ ժողովուրդը, հայրենասեր մարդիկ, ու դա աշխարհի ամենահզոր տերն է։ Գիտեք, շատ հաճախ նաև խոսում են, որ մինչև դրսից աջակցություն չլինի, ոչ մի բան չի փոխվելու։ Երևի անսովոր է նույնիսկ ես այսպես այս տրամաբանությամբ ելույթներ երբևէ չեմ ունեցել։ Ես դրա հետ համաձայն չեմ։ Ինձ դրսից ոչ դաբրո է պետք, ոչ էլ օքեյ է պետք իմ երկրից քաղաքական աղբը դեն նետելու համար։ Ինձ դրա համար դաբրո օքեյ պետք չի։ Երևի բոլորս կհիշենք, որ դպրոցում, երբ կարդում էինք Մեծ Եղեռնի հայոց ցեղասպանության մասին, շատ հաճախ հարց էր առաջանում. Բալավ էդ ոնց ա եղել, բալավ մեկը չի ընդվզել, բալավ ոնց են կարացել այդքան մարդու կոտորել։ Դուք հասկանում եք, չէ՞, որ մի 20-30 տարի հետո, եթե այսպես շարունակվի, այդ նույնն են մարդիկ ասելու։ Դասագիրքը բացելու են, կարդալու են, ասում են, լավ, ինչի՞ չէր ստացվում։ Վերեր կանում, ասում էր, գնում եմ Արցախը անձնելու, ինչի՞ էր վերադառնում Երևան։ Ես տենց պատմության դասագիրք չեմ ուզում։
Ես չեմ ուզում, որ հետո հարցնեն, ասեն, բա ով էր այդ ժամանակ, ինչ չէին անում։ Ես այդ չեմ ուզում, ես չեմ պատրաստվում այդ պատմության դասագրքերը հետագայում կարդալ։ Նաև, գիտեք, շատ հաճախ ինչ-որ մարդիկ փորձում են լուրջ, այդ շատ լուրջ դեմքի արտահայտությամբ տարբեր տենց հարմար տաղավարներում, իհարկե կանդիցիոներով, լուրջ դեմքով ասել, որ շարժումը մարել է ես ինչ։ Չարի դեմ պայքարը մարում է միայն մի ձևով։ Բարի լույսի հաղթանակով։ Ու այդպես էլ լինելու է։ Շնորհակալություն։